ce? Աշխատողը անդամը գնաց ընտրության, մենք օրենքով կարող ենք նախագահան կամ քարտուղարը փոխարինել, բայց ես այստեղ կանգնած էի, որ դու նկարում էիր, չէ՞ աչիկ ջան, իսկ ինչու ինձ չմոտեցաք այդ պահին զգուշացնեք, հասկանում եմ, բայց ամեն մեկը մի գործով զբաղված է, նման դիտողության դեպքում երբ նկատում են անմիջապես նախագահին ասում են, ես անընդհատ դուրս եմ հրավիրում, անընդհատ չեմ թողում կուտակումներ լինեն. Ուրեմն չեմ նկատել։